Ora, Valorin, hi sir, considering save sistema, you've got a working binary serializer, you've JSON serializer. Առաջին հերթին մենք ունենք abstract serializer, abstract class-ը, որը իր հերթին implement է լինում այս serializer և այդ deserializer interface-ներից. Այս serializer interface-ը իր մեջ ունի մի մեթոդ, serialized, որը որ ընդունում է file-ի անվանումը և այդ օբյեկտը. Իսկ այդ deserializer-ը, նա interface-ը, նա ընդամենը ընդունում է այդ file-ի անվանումը և մեզ վերադարձնում է այդ օբյեկտը generic տիպով. Մեր abstract serializer abstract class-ի մեջ մենք հայտարարել ենք ipath-config. Մեր ipath-config-ը նախատեսված է, որ կարողանանք տարբեր path-եր տրամադրենք մեր serializer-ին. ipath-config interface-ը իր մեջ ունի մեկ property, base path, որը string է, և ունի մեկ method, որ ընդունում է file-ի անունը և վերադարձնում է file-ի ամբողջ path-ը. Abstract serializer class-ի մեջ մենք ունենք protected constructor, որը ընդունում է ipath-config-ը, և ունենք երկու abstract method-ներ, որը որ մեր interface-ների method-ներն են. Ունենք երկու method, առաջինը exist, որպեսի իմանանք այդ path-ը գոյություն ունի թե չէ։ Իսկ երկրորդ method-ը դա create path-ն է, այն աշխատում է այն ժամանակ, երբ մեր path-ը գոյություն չունի, և մենք իրան ստեղծում ենք։ Անցնենք հենց binary serializer-ին, սա այս abstract formatter serializer-ը նախատեսված է formatter serializer-ների համար, այն ժառանգում է abstract serializer-ը և նույնպես abstract class-ը։ Իր մեջ ինքը ունի abstract method getFormatter, որը վերադարձնում է iFormatter-ը, և մեկ ուրիշ method getStream, որը որ ընդունում է path-ը և վերադարձնում է stream-ը։ Այս երկու method-ները մեր interface-ի method-ներն են, և նրանք մենք override ենք անում և նշանակում ենք որպես set, որպեսզի մնացած ժառանգորդների մեջ չկարողանան իրան override նորից անել։ Առաջին տողով ստեղ մենք վեկալում ենք formatter-ը, երկրորդը վեկալում ենք մեր ամբողջական path-ը, թե որտեղ մեր file-ը գտնվելու, stream-ն ենք բացում այդ path-ի վրա, ավելի կոնկրետ file-ի վրա, և նրա մեջ փորձում ենք գրել։ Եթե այն հաջողությամբ ավարտվում է, ընդամենը դուրս է գալ իր մեջ։ Եթե ինչ-որ exception-ը նա ուղարկում, մենք catch-ով այդ exception-ը տեսնում ենք և login կանում։ Իսկ deserialize-ի դեպքում ինքը մեզ փողերը դարձնում է generic տիպ, ընդունելով file-ի անվանում։ Նույնպես վեկալում ենք getFormatter-ը, վեկալում ենք path-ը, հայտարարում ենք default array-ը մեր generic տիպի համար, բացում ենք stream մեր file-ի վրա և փորձում ենք այդ file-ը կարդալ և բերել տիպի, բեր տիպի։ Եթե նորից ինչ-որ exception-ը տեղի ունենում, մենք այդ exception-ը login տանք։ Անցնենք նրանց կոնկրետ ռեալիզացիաների։ Binary serializer-ի համար մենք ժառանգում ենք abstract formatter serializer-ից, վերահայտարարում ենք մեր getStream method-ը, և ընդամենը բացում ենք այդ file-ը այս ձևով։ Մյուսը getFormatter-ը, ընդամենը մենք կարող ենք հայտարարել binary formatter և վերադարձնենք այն։ Բայց քանի որ մեզ անհրաժեշտ է լինելու տարբեր տիպեր սերիալիզացնել, այս ֆորմատորը պետք է իմանա, թե ոնց պետք է նրան սերիալիզացնել։ Կոնկրետ այս դեպքում ունենք vector 2 int, vector 2, vector 3, vector 3 int և quaternion տիպերը։ Առանձին տիպերը սերիալիզացնելու համար պետք է նրանց համար առանձին լոգիկաներ գրենք, տեսնենք ոնց է գրված այդ լոգիկան vector 2 int-ի համար։ Vector 2 int-ի համար մենք implement ենք անում iserialization through object interface-ը և այս երկու մեթոդները։
get object data, սա նախատեսած է նրա համար, եթե մենք սերիալիզացնելու ենք իրան, թե ինքը այդ արժեքներին ինչ անվանումներ տա։ Մենք վերկալում ենք մեր տրված տիպը, կոնկրետ այս դեպքում վեկտոր 2 int, բերում ենք իրան վեկտոր 2 int տիպի, եւ serialization info-ի մեջ ավելացնում ենք, թե ոնց է նա serialized լինելու։ Իսկ deserialize-ի համար ինքը օգտագործում է set object data մեթոդը, որը որ ընդունում է object-ը եւ serialization info-ն։ Կոնկրետ այդ info-ն մենք որ գրել ենք, պետք է արդեն կարդանք, այն կարդալու համար մեզ անհրաժեշտ է, որ մենք մեր object տիպը բերենք vector 2 int տիպի եւ համապատասխան արժեքներին տանք համապատասխան արժեքները այս serialization info-ի մեջ։ Եվ նույնը արվում է մնացած տիպերի համար՝ vector 2, vector 3, vector 5 եւ quantum տիպերի համար։ Այս serializացման տրամաբանությունը ավելացնում ենք մեր ֆորմատորի մեջ, որը որ անվանում ենք surrogate select, եւ վերադարձնում ենք մեր ֆորմատը։ Իսկ հիմա նայենք JSON-ի համար թե ոնց է դառնում։ Simple JSON serializer-ը զարգանում է abstract serializer class-ից։ Այս երկու մեթոդները նոր են, եւ նրանք անհրաժեշտ են, որպեսզի այդ փոխանցված content-ը որպես string մենք գրենք ինչ-որ ֆայլի մեջ, իսկ կարդալու համար օգտագործում ենք սա, որը որ ընդունում է միայն path-ը եւ կարդում է այդ ֆայլը։ Այս երկու serializer-ը եւ deserializer մեթոդները առաջին տող վերցնում է այդ path-ը ամբողջովին, փորձում է Unity standard JSON utility-ով ձևափոխել այն եւ վերել content տիպի, JSON տիպի, եւ այդ JSON տեքստը ընդամենը write content-ով մենք գրում ենք այդ ֆայլի մեջ։ Եթե չի հաջողվում, այդ exception-ը login կան։ Իսկ deserializer-ը նորից վերկալում ենք path-ը, հայտարարում ենք generic տիպի default object-ը, փորձում ենք այն կարդանք, նա կարդում ենք այս մեթոդ։ Եվ Unity standard JSON-ով մենք այդ JSON-ը բերում ենք տիպի, եթե չի հաջողվում login կան։ Հիմա կարող ենք նայել օրինակի վրա։ Առաջին հերթին մեզ պետք է path config-ը, որը որ սա է, նա implement է լինում այդ path config-ի, իր մեջ ունի read-only string folder name։ Սա base path-ն է, որը որ վերկալում ենք application persistent data path-ը եւ մեր folder-ի name-ը եւ combine-ը կանում նրա։ Սա get file path-ը վերադարձնում է մեր base path-ի եւ մեր file name-ի combine եղած արժեք։ Արդեն կարող ենք տես օրինակի վրա նայենք։ Այստեղ ունենք երկու արժեք, որը որ ուզում ենք պահել որոշակի ֆայլերի մեջ։ Հայտարարում ենք մեր path config-ը, binary serializer-ը եւ simple JSON serializer-ը։ Start-ի ժամանակ սարքում ենք path config-ի օբյեկտը, նստում ենք, որ նրա folder-ի name-ը լինելու է save, ստեղծում ենք binary serializer-ը նոր օբյեկտ եւ նրան ասում ենք, որ նա օգտվի այս path config-ից։ Եվ նույնը simple JSON serializer-ի համար։ Binary serializer-ով serializing-ն կանոն մեջ vector 3-ը եւ container-ը այս ֆայլերի անվան տակ։ Եվ binary serializer-ով նրանք կարդում ենք այս ֆայլերը։ Եվ login կանում արժեքները։ Սա JSON serializer-ի համար է, որը որ նույնպես serializer-ը անում այս անվան տակ ֆայլ այս արժեքները։ Եվ նորից նրանց կարդում ենք։ Հիմա կարող ենք Unity-ում դա ոնց տեղին դնել։ Unity-ում դատարկ օբյեկտ ենք սարքում եւ նրա վրա կցնում ենք մեր test script-ը։ Եթե տեսնենք կանոնական արժեքներ, նոր միացնենք, տեսնենք մեր արժեքները։ Այստեղ գտնում են մեր serializer-ի ված ֆայլը։ Շնորհակալություն, հաջողություն։